Mirope, e tare. Demicencum apoi. Bangla, vet. Arăș mi gândat așa. Ia. Ասեց կնոտ ենաս վարճապետին կողանցում, ոնց է, ուրախ են, մենք էլ ենք, շատ ուրախ են. Սիրելի օշականցիներ, բարև ձեզ, մինչ մեր զրուցը սկսելը, մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր նահատակների հիշատակ։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի օշականցիներ, վերջին հետաքրքիր է, Քարոզարշավի ընդամենը մեկ օր է տեղի ունեցել, բայց կարծում եմ շատ բան պարզ է դառնում, և կարծում եմ, որ ձեզ հայտնի ուժերը և ձեզ հայտնի ուժերի համար պարզ է, որ նրանք հունիսի 25 կայանալիք արտահերթ խորհրդանական ընտրություններում ճաղջախվելու են պարզապես, և սա ես ասում եմ ձեզ հետ, մարդկանց հետ, ժողովրդի հետ ունեցած շփումների արդյունքում, և ինչքան այս գիտակցումը շատանում է, այսօր ես ճիշտ ասած մի շատ կոնկրետ խնդրով եմ զբաղվել, երբ որ արձանագրվում է փաստ, երբ որ մարդկանց վարչական հարկադրանքով տանում են այս կամ այն հանրահավաքի, այս կամ այն հանդիպում, ես ուզում եմ ասել, որ դա ապօրինի գործունեություն է, և նմանատիպ գործունեություն ծավալած որևէ պաշտոնյա չի կարող անպատիժ մնալ։ Ես այսօր վանից եմ զգուշացնում այդ մասին։ Տեսեք, շատ է խոսվում դրա մասին, որ մենք այո վերջին 3 տարիներին եղել ենք որոշակիորեն թավշյա, և թավշյա եղել ենք, որովհետև Հայաստանի քաղաքացիներից ստացել ենք այդ թավշե մանդատը, բայց մենք հույս ունենք, որ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ տված թավշյա մանդատը կփոխարինեն պողպատե մանդատով, և երբ որ պողպատե մանդատով փոխարինվի այդ պողպատե մանդատը ստանանք, և երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրություններում իր խոսքը կասի, ես ուզում եմ ասել, որ այսօրվանից հստակ լինի, որևէ հիմնարկի ղեկավար, մասնավոր թե պետական, որևէ մանկապարտեզ կլինի, դպրոց կլինի, համայնք կլինի, բոլոր նրանք, ովքեր ապօրինի քարոզչության կամ հարկադրանքի որևէ միջոց են ձեռնարկել, այդ մարդիկ ուղղակի չեն աշխատելու։ Ասում եմ այսօրվանից ու շատ հստակ, այնտեղ, որտեղ իրավական լծակները չեն գործի, այնտեղ կգործեն քաղաքական լծակները, և մենք այդ պարագայում արդեն ինչ նկատի ունեմ քաղաքական լծակ ասելով, ես նկատի ունեմ քաղաքացիների հարկադրանքով մենք այդ բոլոր պաշտոնյաներին հեռացնելու ենք։ Ասում եմ, ընդեղ, որտեղ իրավական լծակները չեն գործի, ընդեղ, որտեղ իրավական լծակները չեն գործի, քաղաքական լծակներով մենք այդ ծրագիրը իրականացնելու ենք, և ես ուզում եմ, որ դուք հիմա բարձր և հստակ հավանություն տաք և համաձայնություն տաք այդ օրինակ ծրագրի իրականացմանը։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, տեսեք, վերջին շրջանում հասկանալիորեն շատ է խոսվում բանակում տեղի ունեցածի և մեր երկրում երկրի մարդունակության վիճակի վերաբերյալ։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի շատ կարևոր վիճակագրություն։
1999-ի 2007 թվականը Հայաստանի ռազմական բյուջեն բոլորս միասին, բոլոր տարիների ռազմական բյուջեն միասին վերցրած եղել է 1 միլիարդ դոլար։ Նույն թվականների Ադրբեջանի ռազմական բյուջեն եղել է 2.8 միլիարդ դոլար, այսինքն ըստ էության 3 անգամ ավել։ Նախորդ շրջանում մինչև 99 թվականը Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմական բյուջենները եղել են համեմատելի իրար հետ։ Եվ այն ժամանակ, երբ Ադրբեջանի ռազմական բյուջեն շատ մեծ տեմպերով սկսել է աճել, Հայաստանի ռազմական բյուջեի հետ ադեկվատ փոփոխություններ տեղի չեն ունեցել, եւ մենք արդեն 2007 թվականի դրությամբ 3 անգամ զիջել ենք Ադրբեջանին ռազմական հարաբերակցությունը։ Սրանից հետո շատ կարևոր է արձանագրել մեկ ուրիշ բան։ Որ 2008-ից 2017 թվականը Ադրբեջանի ռազմական բյուջեն եղել է 26 միլիարդ դոլար, շուրջ 26 միլիարդ դոլար։ Հայաստանի ռազմական բյուջեն եղել է 4 միլիարդ դոլարի կարգի։ Եվ Հայաստանը այդ ընթացքում շուրջ 3-7 անգամ ռազմական բյուջեով զիջել է Ադրբեջանի Հանրապետությանը։ Հիմա երբ որ մենք ասում ենք հոխանձնել, երբ որ մենք ասում ենք կապիտուլացիա, բա կապիտուլացիան ուրիշ ո՞նց է ալնում։ Բա եթե խոսում ենք տնտեսական աճերի մասին, խոսում ենք տնտեսական հրաշքների մասին, բա ինչպես է, որ այդ նույն ժամանակաշրջանում Հայաստանի Հանրապետության ռազմական բյուջեն ադեկվատ աճ ցույց չի տվել։ Այստեղ է, որ արտահայտվում է հոխանձնել չհանձնելը, կապիտուլացիա ենթարկվել չի ենթարկվելը, կապիտուլացիա ընդունել չընդունելը։ Եվ վերջին 3 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր է արձանագրել, որ 3 տարում մենք Հայաստանի ռազմական ծախսերի նպատակներով կրկնակի ավել գումար ենք ծախսել, քան ծախսվել է 1998-ից 2007 թվականների ընթացքում։ 3 տարվա ընթացքում մենք ռազմական նպատակներով ավելի շատ գումար ենք ծախսել, մոտավորապես ծախսել ենք նախորդ 10 տարիների ծախսածի 70%-ը։ Եվ վերջերս միջազգային կազմակերպությունները հստակ արձանագրեցին այս բանը, ասելով, որ 2011-ից 2020 թվականը Հայաստանի Հանրապետության ձեռք բերած զենք-զինամթերքի շուրջ 62%-ը ձեռք է բերվել միայն 2019 թվականին, իսկ 2018-ից 2020 թվականների ընթացքում ձեռք է բերվել 2011-ից 2020 թվականների ընթացքում Հայաստանի ձեռք բերված զենք-զինամթերքի 75-80%-ը։ Այս իրողություններն են, փաստերը, սրանք են ցույց տալիս, թե Հայաստանի որ իշխանությունը ինչ նպատակադրումով է առաջադրվել, թե Հայաստանի որ իշխանությունը ինչ վերաբերմունք է ունեցել Ղարաբաղի, Ղարաբաղի հարցի, նրա ժողովրդի և ընդհանրապես Հայաստանի պաշտպանունակության վրա։ Եվ այսօր, այո, մենք պատերազմից հետո կանգնած ենք լրջակույն մարտահրավերների առաջ, բայց այդ մարտահրավերներ լուծելու համար մենք նախ պետք է կոնսոլիդացնենք մեր հանրային ուժերը, և հանրային ուժերը կոնսոլիդացնելու համար առաջին հերթին պետք է Հայաստանից արմատախիլ անել քաղաքական բայողության ինստիտուտը։ Այսօր շատերը, հասկանալով, որ ընտրություններով չեն կարողանալու ժողովրդի վստահության քվեն ստանալ, արդենից խոսում են ինչ-որ քաղաքացիական պատերազմների մասին, խոսում են ինչ-որ քաղաքացիական բախումների մասին։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում չի լինելու քաղաքացիական պատերազմ, Հայաստանի Հանրապետությունում չեն լինելու քաղաքացիական բախումներ, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ունիսի 20-ին արտահայտելու է մի այնպիսի
Ցույց է տալու մի այնպիսի կամարտահայտություն, որի առաջ որևէ ուժ ի վիճակի չի լինելու կանգնել. Մենք ակնկալում ենք, որ դուք, սիրելի քաղաքացիներ, ունիսի 25 կնդրական տեղամաս և քվեարկեք ոչ թե մեր օգտին, այլ քվեարկեք ձեր օգտին, որովհետև դուք պիտի քվեարկեք Հայաստանի Հանրապետության ձեր կարգավիճակի մասին, ձեր այսօրվա և ապագայի կարգավիճակի մասին. Մենք ձեզնից ստացած իշխանությունը վերադարձել ենք ձեզ, և մենք ակնկալում ենք, որ դուք ձեր իշխանությունը կօգտագործեք այնպես, որ Հայաստանի Հանրապետությունում շարունակեք մնալ լիարժեք բարձրագույն իշխանություն, և սա է առաջին կետը մեր ապագան կերտելու։ Այսօր մեր ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, մենք բոլորս հայտնվել ենք հազարամբմբուլ հայտնի հեքիաթի հերոսի կարգավիճակում։ Երեխեք, կարդացել եք այդ հեքիաթը, հազարամբմբուլը, ով է կարդացել, դե ով կարա ասի, ինչ անում վերջում հերոսը, երբ որ սարա բարձանում, ինչ պետք անի այդ հերոսը։ Վերջում հազարամբմբուլի հեքիաթը ավարտվում է հետևյալ կերպ, որ երբ որ հերոսը բարձանում է, բարձունքը հաղթարում է, շատ կարևոր է, որ ինքը աղմուկ աղաղակից չչեղվի և ետ չնայի, որովհետև որ պահին ետ է նայում, քարանում է նույն պահին։ Այսօր մենք հաղթարում ենք այդ բարձունքը մեր նվիրական նպատակներին հասնելու համար, մեր նվիրական խնդիրները, մեր պետության ինքնիշխանությունը, մեր քաղաքացիությունը, մեր անկախությունը պահպանելու, պաշտպանելու և զարգացնելու համար։ Եվ ես դժվար բարձունքի հաղթարման ճանապարհի, մենք չպետք է շեղվենք, որովհետև այս ընթացքում մեզ փորձել են և շարունակելու են փորձել շեղել։ Մենք հստակ պետք է գնանք այս բարձունքը հաղթարելու ճանապարհով, և այդ բարձունքի վերջում Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է հրապարակի իր որոշումը, պետք է հրապարակի իր դատավճիռը, պետք է կայացնի իր դատավճիռը, և այդ դատավճիռը պետք է լինի արդար, և այդ դատավճիռը պետք է լինի ապագայի մասին, և այդ դատավճիռով պետք է արձանագրվի, որ Հայաստանի Հանրապետությունում ապագա կա, որ Հայաստանի Հանրապետությունում կա ապագա։ Եվ ուրեմն եկեք մեր եզրափակիչ վանկարկումը, երեխեք, իրար հետ փորձենք, հա, ես ասում եմ ապագա կա, դուք ավելի բարձր ասում եք կա ապագա, համաձայնեք։ Եվ ուրեմն ապագա կա, ապագա կա, ապագա կա, սիրում եմ բոլորին, հպարտանում եմ բոլորովը և խոնարհվում եմ բոլորին առաջ, և հիշեք, այս ճանապարից մենք չպետք է շեղվենք, մենք Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության, քաղաքացիության, պաշտպանության ճանապարհով պիտի քայլենք միջև վերջ, և Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի հաղթի 2021 թվականի հունիսի 20-ին ոչ թե որևէ քաղաքական ուժ պիտի հաղթի, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին հունիսի 21-ին տեղեկանալով ընտրական արդյունքների վերաբերյալ պիտի բարձր և հպարտ արձանագրի, ես հաղթեցի, պիտի բարձր և հպարտ արձանագրի, ես հաղթեցի, և ուրեմն կեց է Հայաստանի Հանրապետությունը, կեց է ազատությունը, կեց է մեր երեխաները, որ ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում, լավ է եք ժողովրդյան, շնորհակալ եմ։ Anna Nora.
Bine, George, am venit să-ți spun ce am făcut. Ștora calem.